Տիմոթեոսի առաջին նամակի մեջ Աստված ինչ է կամենում, որ բոլոր մարդիկ փրկվեն եւ հասնեն ճշմարտության գիտությանը։ Աստված սա է կամենում, որ բոլոր մարդիկ փրկվեն եւ հասնեն Քրիստոսի ճանաչողությանը, սիրելիներ։ Դրա համար այսինքն որ մարդը ինքը նաեւ տարատեսակ ցանկություններ ունի, ինքը տկարամիտ է, շատ հեշտությամբ կարող է խաբվել։ Այսօր մարդկանց շատ հեշտ է խաբել։ Բոլոր մարդկանց, նույնիսկ հավատացյալ մարդկանց էլ շատ հեշտությամբ կարող ես խաբել։ Ինչպես մարդը խաբվում այսօր։ Միայն խոսքով, նաեւ այսօր տեսողական ենք, չէ՞, մենք խաբվում։ Մեզ ինչ որ ներկայացնում են, ինչ որ մեզ ցույց են տալիս, մենք հավատում ենք։ Եվ քանի որ մենք ճշմարիտ գիտությունը չունենք քննելու, մեր դիմացի մարդուն հասկանալու, ճանաչելու համար, մենք շատ հեշտությամբ կարող ենք խաբել։ Նույնիսկ մեր ամենամտերիմ մարդը կարող է մեզ խաբել, սիրելիներ։ Եվ երբ որ մարդն ինքը ցանկություններով լցված է տարատեսակ, ինքը նոր բան է փնտրում այս աշխարհի մեջ։ Նոր բան, եթե նորը միշտ չէ որ գեղեցիկ է, գեղեցիկն էլ միշտ չէ որ նոր է, այսինքն մեր կյանքի մեջ։ Սա պետք է հասկանան մարդը ինքը։ Դրա համար սատանան, ինչպես Ղուկասի ավետարանի մեջ ենք տեսնում, ասում է, երբ որ Հիսուսին պարտվեց, ասում է որոշակի ժամանակով հեռացավ, կարճ ժամանակով գնաց նոր բան փնտրելու, նոր գայթակղություններ հորինելու, վերել լցնելու մեր կյանքի մեջ։ Եվ այսօր ամենագլխավորը ինչ է անում սատանան մարդուն, մեր ժամանակն է գողանում։ Չէ, ոնց որ Եփեսոց նամակի մեջ ասում Առաքյալը ժամանակը չար է, օգտագործեք։ Մեր ժամանակն է գողանում։ Եվ հատկապես երիտասարդության մեջ, երեխաների մեջ, մենք փոքր ժամանակից որպեսի երեխան չլացի, ինչ ենք անում։ Հեռախոս տալիս ենք ձեռը, ասում ենք նայի։ Մենակ սուս մնա։ Մենք նախ երեխային մեզանից ենք կտրում, հետո իրեն վարժեցնում ենք այդ չարիքի ձեռքը, որպեսզի առանց դրա չավ։ Հետո մեծանում է, ելի կյանք առանց այդ հեռախոսի համակարգչային խաղերի չի պատկերացնում։ Եվ այս ճանապարհով դու հեռանում ես ճշմարիտ, երբ որ արդեն դու այդ ամեն ինչի մեջ մտնում ես, քո միտքը տկարանում է, հոգնեցնում է։ Եթե ուշադիր նայեք մեր երիտասարդի շատերի դեմքին, իրենք շատ հոգնած, հյուծված տեսք ունեն իրենք, որովհետև արդեն հոգնում են, գործ չեն ուզում անալ, անդադ ուզում են քնել, դպրոց գնալուց դասերը չեն ուզում սովորել, ալարկոտությամբ, հոգնած են իրենք։ Եվ այս է իր հաղթանակն է։ Երբ որ մարդը չի ուզում հասնել այդ ճշմարիտ գիտությանը, ձգտում էլ չունի, արդեն ինքը շատ դժվարությամբ է։ Եւ ոնց որ երկաթը չէ, որ ժանգոտում ինչ ենք, երկար ժամանակ մենք շուշաթղթում ենք, նյութեր ենք մաքրենք, որպեսզի նախնական տեսք ստանանք, այնպես էլ այս ցանկությունը մեզ այնքան են տկարացնում, այնքան են ծածկում այդ մեղքի տիրմով, որ երկար ժամանակ պետք է դու արդեն ձգտես, համբերատար պայքարես, որպեսզի հասնես այս ճշմարտության գիտությանը։ Եվ նաեւ երկրորդը, որ մեզ ինչ է սովորեցնում աշխարհը, որ քեզ ամեն ինչ կարելի է, դու մեղքեր չունես, ով է ասել որ մեղք է, շատ հաճախ մարդիկ ասում են Տեր ջան, դրանք այն ժամանակվա բաներ են, հիմա այդպես չէ կյանք, հիմա չես կարող այդպես ապրել, հերիք է մարդկանց տկարամիտ դարձնեք, հերիք է մարդկանց տրկության հոգի դնեք մեջ է, այսպիսի մարդիկ էլ կան մեր կյանքի մեջ, որ այս տկարություններով հանդերձ հրաժարվում են այս գիրքը կարդալուց, վախենում են այս խոսքը լսել, հասկանալ, լուսավորվել, որպեսզի այս աշխարհի մեջ ովքեր որ սուտը գա մեր տունը, մեր դուռը թակի, մենք հրաժարվենք իրենց, այլ չասենք բարով ես եկել, հավատանք այդ ստին եւ այս սուտն էլ մեզ կործանման պատճառ դարձին։